Անդեր քան շատ լցե, որտեվ էսի վեշտի սենյակն ալնում։ Նայ, գնդակը կտրականում է։ Եկեք շուշուտ գնանք։ Սախը գնդակ ավայքարը գնդակ Max, nein, Max! Nächste! Nein, nein, nein! Вршо, дай! Вршо!
պարիշակը տա։ Բացել է դիվակում, նա յորա։ Ստեքի պարը։ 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 Ստեքի պարը։
Ես այս փայտի ուղությամբ նայի, նա ինչ մեծ է։ Մեծ ու փոքր։ Oh,
Adios, nai. Thank you.